որովհետև անվստահության համար պետք է 54 ձայն։ Եթե անգամ ամբողջ ընդդիմադիր ֆրակցիաները եւ անկախները միանան, չի բավարարում դա։ Դուք շատ ճիշտ նկատեցիք, որ կադրային քաղաքականության մեջ համատարած վախի, քծնանքի, հա, այդ բանն է տիրում։ Մենք ականատես ենք վերջին տարիներին այդ շանտաժային պատերազմի եւ կոմպրոմատների այս մթնոլորտին։ Այդ մթնոլորտում ոնց եք պատկերացնում այն քայլը, որ իշխող ֆրակցիայից թեկուզ մեկ հոգի պետք է քվեարկի իմպիչմենտի օգտին։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Մենք ճիշտ ասած այլ առիթով կամ եւ այլ պատճառով հայտարարել էինք, որ թեև գործընթացը խորհրդարանում մեկնարկելու երկրորդ փուլին հասնելու համար 36 ձայն է անհրաժեշտ, բայց 36 ձայնից հետո մենք միանգամից պրոցեսը խորհրդարան չենք տեղափոխելու։ Սա ոչ միայն պայմանավորված է նրանով, որպեսզի մենք հնարավորություն ունենայինք միջակարգը մեզ համար չնեղացնեինք, այլ նաև սա այդ հնարավորություններ ձեր ասած խնդրում ապահովագրում մտցնելու առումով։ Իհարկե հասկանալ էր, եթե նույնիսկ լիներ մեկ իշխող ֆրակցիայից մեկի հայտարարությունը կամ նույնիսկ դրա վերաբերյալ արտահոսք, բոլորիս համար հստակ է, թե ինչ գործընթաց նրա նկատմամբ կսկսի, եւ նաև դրանով է պայմանավորված, որ մենք հայտարարել ենք, որ պրոցեսը խորհրդարան կմտցնենք, ըստ այդ նաև կհանրայնացնենք նաև այդ մարդկանց ստորագրությունները այն դեպքում, երբ որ մեր համար արդեն հստակ լինի, որ այդ ձայները ոչ թե 36-ի են հասել, այլ 54-ին են մոտենում։ Իհարկե այդ հանգամանքը նաև ունի այլ դրան զուգահեռ պրոցեսներ, բնականաբար սա ենթադրում է նաև ճնշում հասարակական եւ քաղաքական, որը զուգահեռ պետք է տեղի ունենա նաև փողոցում, եւ բնականաբար սա չի ասի, որ հեշտ, բարդ պրոցես է, բայց մենք չունենք այլ տարբերակ, քան այդ բարդ պրոցեսներով առաջ շարժվելու ուղղությամբ։ Պարզապես ճանապարհային քարտեզ ես չտեսա այդ սաղ պրոցեսների։ Շնորհակալություն։ Պարոն Քոչարյան, անկեղծ ասած, այս նախագծի շրջանառված հայտարարության մեջ ճանապարհային քարտեզ չէր կարող լինել, որտեվ սա ներկայացված է նախագիծ, որտեղ պետք է առկա լինի այն լեգիտիմ հիմքերը, ինչը մեզ հնարավորություն է տալիս պրոցեսը խորհրդանում տանելու մասով։ Այս լսումները այն ամփոփիչ կետը պետք է դառնա, որտեղ հստակ պետք է լինի ճանապարհը, որի մի տարբերակը հանրապետականը ներկայացրել է, որից հետո հաջորդող ժամանակահատվածում հիմնական դերակատարները, որոնք այդ ճակատի մաս են կազմելու, արդեն իսկ այդ ամբողջության նաև գործընթացի մասնիկն են դառնալու եւ շարժվելու են այն ճանապարհային քարտեզով, որը մեր համար ուրվագծված է։ Շնորհակալություն։